Մարտիկին Խողատյանը սամընթաց շեշտում էր, որ պետք է գնալ բանասիրական սովորելու։ Տատիկս մի փառա հղկին է, աշխատասեր, աննկարագրելի, 8 աղջիկ է ունեցել, բոլորին կրթության է տվել։ Քաղաքականություն բառը հնչեց առանց ղ-ի, առաջին գրառումը եղել է հենց այդ բառը։ Դուք գրագետ լինելը դարձնում եք նորաձև։ Ես որ գնում եմ մեկնաբանություններում հայատար գրեք կամ մեսրոպատար գրեք, ինձ արձականքում են, ժամանակ չկա, փախչել բոլորս կարող ենք, բա հետո, բա Հայաստանը։ Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, իմ զրուցակիցն այսօր հաղորդավարուհի Անի Զաքարյանն է։ Բարև ձեզ, Անի։ Բարի օր։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, շատ հաճելի է ձեզ տեսնել մեր տաղավարում։ Ես էլ եմ շնորհակալ, նմանապես հաճելի է շատ։ Բնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Արմատներով որտեղից եք եւ ինչպիսի ընտանիքում եք մեծացել։ Արմատներով Վայոց ձորի մարզից եմ, Հայաստանից։ Ջերմուկ քաղաքից եմ ես, մինչև 11 տարեկան ընդեղ եմ ապրել։ Ծնողներս հրաշալի մարդիկ են, բարձրահասարակ, խելացի, սիրուն, բարի։ Անի, երբ ձեզ ներկայացնում ենք եւ խոսում ենք կրթությունից, տպավորությունը, որ պետք է ներկայացնենք որպես բանասեր, բայց իրականում կրթությամբ բանասեր չեք։ Բայց նաեւ պետք է հաստել, որ շատ հաճելի է, երբ մարդը բանասեր չէ, բայց այսքան հրաշալի գիտի իր մայրենի լեզուն։ Զգացված եմ, ես դա հաճոյախոսություն եմ համարում։ Իրականում իմ սերը շատ մեծ է եղել հայոց լեզվի հանդեպ դեռ դպրոցական տարիքից։ Չեմ վախենա ասել, առաջին ուսուցչուհուս շնորհիվ Տիկին Մկրտչյանի, թեև դե դրանից առաջ էլ պարզ է ընտանիքը իր ներգործությունն ունենում է, այդուհանդերձ Տիկին Մկրտչյանի ազդեցությունն իսկապես մեծ է եղել, դե հաջորդաբար արդեն մյուս ուսուցչուհիները եւս իրենց ազդեցությունն ունեցել են, չգիտեմ, իմ բախտը երևի բերել է այդ տեսանկյունից, այն երջանիկներից մեկն եմ, որ գրեթե բոլոր ուսուցչուհիներս ինձ շատ սիրել են ու հատուկ, այսպես ասած, կենտրոնացած են եղել ինձ վրա եւ մասնավորապես հենց հայոց լեզվի մասով հիշում եմ, որ Տիկին Դավթյանն էլ, Տիկին Զաքարյանն էլ, հետո Տիկին Խղղաթյանս հատկապես շատ-շատ իմ սիրելի։ Իրանք բոլորը հենց մասնագետներ են եղել, բնական է, չէ՞, որ դա արդեն ազդում է նաեւ աշակերտների վրա ու արդեն 10-րդ դասարանում, 9-10-րդ դասարանում Տիկին Խղղաթյանը սամընթաց շեշտում էր, որ պետք է գնալ բանասիրական սովորելու։ Ես շարունակաբար օլիմպիադաների գնում ու միշտ հաղթանակով հետ էի գալիս դպրոց բան, բայց ինչ որ պատճառներ եղան ընթացիկ ու այդպես չկարողացա գնալ բանասիրական, բայց հոգով սրտով բանասեր եմ ես։ Այո։ Հաստատ։ Անի, ինչպիսի երեխա եք եղել, էմոցիոնալ եք եղել։ Այո, հավոր։ Ես երաժիշտների ընտանիքում եմ մեծացել, ինքս էլ երաժշտական դպրոց եմ հաճախել, քույրս եւս, քույրս հիմա երգչուհի է, ջազ վոկալիստ է, երգում է շատ լավ բենդերում, շատ լավ երգիչ երգչուհիների հետ, բայց ես լրիվ ուրիշ ուղղությամբ գնացի, ի տարբերություն իրեն, ինքը շատ համառորեն կամային այդպես շարունակեց, որովհետեւ փոքր տարիքում մենք բեմերում ենք մեծացել, այսպես ասեմ, ծնողներս միշտ ապահովում էին մեզ ամեն հնարավոր տարբերակով, մենք շատ փառատոների ենք մասնակցել, հենց ես ու քույրս միասին, ես գիթարայի նվագում, ինքը երգում էր, ես հիմա դաշնամուր եմ նվագում, այդ երաժշտությունը, բեմը, այդ ամեն ինչը մեր մեջ փոքրուց է եղել ու այդպես մեծացել ենք։
Եվ բնական է, որ ըստ այդմ պիտի որ էմոցիոնալ լինեի ու նաև պայմանավորված ջերմուկով, որովհետև ջերմուկը ինքը այդ շարերով, սարերով, չէ, այդ բնությունը ինչպես կարող էր չանդրադառնալ ինձ վրա, հոգեկերտվածքի վրա այս պարագայում։ Այդպես, ըստ այդմ էլ արդեն իհարկե էմոցիոնալ եմ։ Տատիկ պապիկ ունեցել եք, ապրել եք իրենց հետ։ Շատ լավ տատիկ պապիկ եմ ունեցել, մամայիս մայրը դեռ կա, փառք Աստծո, իմ սիրելին է, իմ պաշտելին ուղղակի, ինձ միշտ ասում են շատ նման ես տատիկին, ես հպարտ եմ դրանով իհարկե, որովհետև տատիկս մի փառը հղկին է, աշխատասեր, աննկարագրելի, ութ աղջիկ է ունեցել, բոլորին կրթության է տվել, բոլորին ամեն ինչով ապահովել է, բնականաբար պապիկի շնորհիվ, բայց իր կամային ու համառության հատկանիշները, դրանք աննկարագրելի բաներ են։ Այդպես, երևի ես ենթագիտակցական շերտում միշտ փորձում եմ իրեն նմանվել, որովհետև ինքը շատ սիրված, հարգված, պապիկս էլ շատ սիրված, հարգված, իրենք ինձ համար էտալոններ են եղել, այսպես ասած, այդ տեսանկյունից, ու երևի ես էլ ջանք ու երանդ չեմ խնայում, որպեսզի իրենց անունը բարձր պահեմ, համել նմանվեմ իրենց երևի։ Պատերազմի ժամանակ տարածվեց մի տեսանյութ ձեր մասնակցությամբ, երբ կարդում էիք զոհերի անունները և եթերում հուզվեցիք։ Ինչ եղավ ձեզ հետ, որ հայ անին, ասպես ասած, այդ պահին հաղթեց մասնագետ անին, կարելի ասել։ Շատ լավ ասեցիք։ Այս թեման ահավոր չեմ սիրում իրականում, շատ չեմ սիրում։ Ու միշտ առիթներ, երբ լինում են, ինձ շատ են հարցնում ծանոթ, անծանոթ մարդիկ, սովորաբար խուսափում եմ այս թեմայից, շատ ծանր է եղել այդ օրերին կոնկրետ աշխատանքը և մենք ստիպված էինք մեզ հավաք պահել։ Այդ էմոցիաները այդուհանդերձ կուտակվել են ներսում, մեկ օր, երկու օր, 10 օր, դու չես կարող, դու մարդ ես, դու ռոբոտ չես, որ դա կուտակես ու պահես քո մեջ ու որևէ տեղից դուրս չգա։ Առաջին ցուցակն էր, որ ինձ տվեցին, ես կարդացի ու սկզբում դա չհասկացա, մտածեցի սովորական պետք է կարդամ, անցնեմ, բայց չստացվեց էլի, այդպես կուտակվեց ու… Անի, ինձ համար հայրենասեր մարդը ոչ թե հայրենիքի մասին կենաց հասողն է կամ գրարում անողն է, այլ այն մարդն է, որը տեր է կանգնում իր հայրենիքին տարբեր առումներով։ Դուք իրականում, չգիտեմ որքանով եք գիտակցում, բայց մեծ աշխատանք եք կատարում, հսկայածավալ աշխատանք եք կատարում, հատկապես այս պետք է բառը օգտագործեմ, այս համատարած աղբի մեջ, երբ որ անպատասխանատու ձևով ինչ ասես տարածվում է հանրային մարդ դառնալու համար, մեծ լսարան ունենալու համար։ Եվ շատ հաճախ մենք այսպես ասած արդարանում ենք, ասում ենք, որ պահանջարկն է ծնում առաջարկ, բայց դուք նաև ինչ-որ չափով հերքեցիք այս միտքը, որովհետև ունեք բավականին մեծ լսարան, այն դեպքում, երբ որ սովորեցնում եք գրագետ հայրեն գրել և խոսել։ Ինչպես ծնվեց միտքը։ Դե նախ Թատերական ինստիտուտում բեմական խոսք եմ ուսումնասիրել շատ խորությամբ ու հրաշալի ուսուցիչներ եմ ունեցել, Աննան Հեքեքյան, վստահ եմ ճանաչում եք, և Նազենին Հովանիսյան։ Իրենց երկուսի հետ եմ աշխատել 4 տարի, պատկերացնում եք, չէ, իմ ունեցած ամբողջ գիտելիքը հայոց լեզվի հետ կապված ներսում, դրան էլ ավելացել է Թատերական ինստիտուտի այդ 4 տարիները, և այն որ պահ է գալիս, սկսում ես արդեն պայթելու ես։ Հետո երևի ներսումս ինչ-որ հետաքրքիր բան առաջացավ, որ ես չեմ ուզում միայնակ մնալ այդ ամբողջ գիտելիքի հետ։ Ի վերջո ուր եմ տանելու, ում համար է, հա բալիկից տամ և։ Այդպես դե հետո նաև արդեն երբ հեռուստատեսությամբ շատ սխալներ եմ լսում, մարդկանց հետ շփվելիս, ես ահավոր սկսում էի նյարդայնանալ դրանից, որ պարզ բառեր, բաներ կան, որ մենք չգիտենք ճիշտ որն է։ Ես ասում էի, հալով, ես էլ չգիտեմ, բայց վերջի, ինչ-որ մեկը պետք է ասի, կամ այդ բառարանից օգտվելու ձևը, որովհետև ոչ բոլորն են օգտվում բառարաններից։ Այդպես ու մի օր հիշում եմ, էլի ազգային ժողով էի լսում, թե ինչ-որ այդպիսի բան էի լսում, քաղաքականություն բառը հնչեց առանց ղ-ի, առաջին գրառումը եղել է հենց այդ բառը,
ու գրառման տեսքով ես հոլովակներ ընդհանրապես միտք չունեի նկարելու ու գրառումը արեցի գրեցի ժողովուրդ ջան ոչ թե քաղաքականություն, այլ քաղաքականություն, աստվածին, չեք պատկերացնի ինչ արձագանք գտա, ես ուղղակի ապշել էի։ Այդպես ու սկսվեց, բայց շարունակ մոտ տարի, տարի ու կես ես միայն գրառումներ եմ արել, այն էլ ոչ այսպես հաճախակի, հա, ժամանակ առ ժամանակ անում էի, բայց մեկի արձագանքը դե կար։ Հետո սկսեցին ինձ գրել, ինչու հոլովակներ չեք նկարում, ավելի մեծ դիտումներ կունենան, բան, ես կարիք չունեմ էլ ինչ որ նոր դաշտում, նոր անուն վաստակելու, հայթայթելու, բայց այդուհանդերձ իսկապես անհրաժեշտություն առաջացավ ինչ որ ժամանակ արդեն, ու ես սկսեցի նկարել 1-2, բայց էլի ես միտում չունեի հաճախակի, ինչպես հիմա 2-3 օրը մեկ անելու դրանք, մտածում էի 10 օր մեկ, 15 օրը մեկ, կանեմ մի բար կտեղադրեմ, ի վերջո այդ մի բառն էլ հաստատ փոփոխություն կգրանցի։ Այդպես։ Հետո կամաց-կամաց պահանջը կար, երբ որ ինձ անընդհատ գրում էին ու հարցնում, բա հաջորդը երբ է լինելու, հաջորդը երբ, դու արդեն ինքնաբերաբար պատասխանատվություն ես գրում այդ մարդկանց հանդեպ, ընդ որում մեկը չեն, հարյուրը չեն, մեծ քանակությամբ, ես հիմա ահռելի քանակությամբ նամակներ եմ ստանում և իմ ժամանակի չեմ վախենա ասել, մեծ մասը ես տրամադրում եմ այդ նամակներին պատասխանելուն, մի հարցի պատասխանը գիտեմ, մյուսինը չգիտեմ, բայց փորձում եմ հնարավորինս օգտակար լինել, ունեմ շատ լավ թիմ, ունեմ լեզվի կոմիտեում շատ լավ ընկերներ, ովքեր միշտ կողքիս են, առանց նեղվելու, վարանելու, միշտ պատասխանում են իմ հարցերին, ու նշեմ, որ քանի որ ես մասնագետ չեմ, ես էլ դմբո հարցեր ունեմ, բնականաբար, միշտ հո իմ հարցերը գրական ու գեղեցիկ, եսպես բան հաճելի հարցեր չեն, չէ, ունեմ դմբո հարցեր, որոնք երբեմն նույնիսկ ծիծաղ են առաջացնում իմ ընկերների, իմ թիմի մոտ, որովհետև դե իրենք բոլորը լեզվաբաններ, բանասերներ են, լուրջ մասնագետներ են, տարբեր տարիքի իհարկե, բայց մեկ է, մասնագետներ են, ու երբեմն շատ էսպես ծիծաղելու իրավիճակում եմ ես հայտնվում, բայց արդեն սովորել եմ, էլ լուրջ չեմ ընդունում այդպիսի պահերը, կարևորը այսպես ասած արդյունք ունենալն է, այսինքն հարցի պատասխանը գտնելն է։ Այդպես համ ինձ եմ օգնում, սովորում եմ համ հանրությանը։ Միտում կա, որ ավելի շատ սկսել են օտար բառեր օգտագործել հայերեն նախադասության մեջ։ Ինչ է կարծում, ինչից է, եւ նաեւ մյուս կողմն էլ լատինատար գրելը, որին դուք դեմ եք, ինչու են գրում լատինատար, արդյոք հայերենի չիմացությունն են ծածկում դրանով, որովհետև հայերեն գրելիս արդեն ուղագրությունը պետք է ճիշտ գրեն եւ այլն եւ այլն, կոծկել թերությունն է։ Այո։ Հա, այդ տարբերակը կա, բայց դրա հետ մեկտեղ ախր դա ցանկության պակասն է։ Դա ցանկության պակասն է գրել հայատար, ներկայանալ որպես հայ, որովհետև եթե ես չեմ գրում հայատար, ես խուսափում եմ դրանից, ես փորձում եմ կոծկել իմ թերությունները եւ առաջ գնալու որպես հայ, նորից եմ կրկնում, միտում չունեմ, նկատառում չունեմ, ին կներեք էլի, ինչի՞ս է պետք հայ անունը, այսպես ասած։ Ես դա վայել չէ արդեն այն մարդուն, ով ինքը փորձում է իր թերությունները կոծկելու համար օգտագործել ինչ որ տարբեր բաներ։ Պետք է կարողանաս հարգել քո տեսակը, քո հայ լինելը հարգես, քո հայկականությունը հարգես, ի վերջո այն այբուբենը, որը մաթեմատիկական մանրակրկիտ հաշվարկով ստեղծված հրաշագործություն է, ոնց կարելի է այդ այբուբենը դեն շպրտել ու որոշել, որ դե լավ, մեկա լատիներենով հեշտ է գրելը։ Չեմ հասկանում, անկեղծ ու չեմ հարգում, ինչքան ինչ ուզում են ասեն, չեմ ընկալում։ Կա տեսակ, որ եթե մարդը իր մայրենի լեզուն լավ չգիտի, եթե իր մայրենի լեզվին լավ չի տիրապետում, ինքը չի կարող բացարձակ գրագետ իմանալ այլ լեզուներ կամ սովորել այլ լեզուներ։ Հնարավոր է, որ կա այդպիսի բան, բայց չեմ բացառում նաև հակառակ բարական, որովհետև տեսեք, շատ ես կոնկրետ ընկերներ ունեմ, որ հրաշալի անգլերենի են տիրապետում, անգլերենին տիրապետում են հրաշալի, ձևակերպումը փոխեմ, ճիշտ լինի ավելի, բայց դրա հետ մեկտեղ վստահ եմ նաև, որ նույնքան հրաշալի հայերեն չգիտեն, այստեղ էլ պարադոքս է էլի առաջանում, ամեն դեպքում մեղադրելու չէ երևի իրենց, ու գիտեք, իրականում ոչ մեկի ճակատին չես կարող հրացանդնել, ասել սովորիր հայերեն, չես կարող դա անել, ընտրությունը յուրաքանչյուր իր ընտրությունը ունի, յուրաքանչյուրս մեր իրավունքն ունենք ընտրություն կատարելու, բայց մեկ է, դրա հետ մեկտեղ պետք է այդ համընդհանուր գաղափարախոսությունը լինի առաջ նայելու որպես հայ, որովհետև եթե ես մտածում եմ, դե կարևորը ես լավ անգլերեն գիտեմ, գործերս եկող տարի ավելի լավ կլինի, ես անգլերենով սա հարցերս կլուծեմ, բան այ մարդ, բայց դու
դու կորցնում ես ախր քեզ, է։ Դու որպես հայ քեզ կորցնում ես այդտեղ։ Հիմա ես ընդունում եմ, որ այսօր գումար վաստակելու պայքար է գնում, ով ինչքան շատ կվաստակի, ով ինչքան շատ վաստակի, այդքան ավելի ուժեղ է, ավելի մեծ անուն պատիվ ունի, իհարկե, ես դրան դեմ չեմ, ես էլ եմ ընդունում, որ դա այդպես է, բայց եթե դու այդ ճանապարհին քո ինքնությունն ես կորցնելու, հարգելիս դու հարգանքի այն չափաբաժինը, որին պիտի արժանանայիր, կրճատվելու է, դու դա ուզում ես, դու ընդունում ես, որ այդպես է լինելու, դու համակերպվել ես արդեն դրա հետ։ Այնքան նուրբ հարցեր են, ես գիտեմ, հիմա շատերը կլսեն, կասեն, դե էս խոհափիլիսոփայական, էքզիստենցիալ մտքեր, էքզիստենցիալն իրականում գոյաբանական հարց է սա։ Իսկապես գոյաբանական հարց։ Ես չմտածեմ, դուք չմտածեք, մյուսը չմտածի։ Այսպես թե այնպես գլոբալիզացիայի ենք մենք գնում։ Ոչ ոք չի կարող դրա դեմն առնել, բայց դրա հետ մեկտեղ ես չեմ ուզում իմ ինքնությունը կորցնել։ Ես հայերեն գրական գեղեցիկ խոսելիս ես ներսից ինձ մաքրամաքուր եմ ազգում ուղակի, այնքան սիրուն, այնքան կոգիկ, ես ներսից, դրսից գուցե դա չի երևում, ես չեմ ուզում դրսից ինձ ինչ-որ մեկը գնահատական տասի, օհ, նա որ խոսում է գրական հայերեն, ուրեմն նա արիստոկրատ է, նա կոգիկ է, նա նանա, ինչ ուզում են ասեն դրսից, ես ներսից եմ ինձ այդպիսին ազգում, ես վստահ եմ իմ աչքերի փայլի մեջ է դա երևում, ես երբեմն որ խոսում եմ է օժանդակ բայով, ինձ տաքսի վարորդները երբ շրջվում են, նայում են զարմացած, վստահ եմ, որ զարմանում են, որովհետև ոչ բոլորն են խոսում է օժանդակ բայով, ինձ միշտ հարցում են, իսկ դժվար չէ, ոչ, դժվար չէ, ու շատ գեղեցիկ է անգամ, դա ազդում է մեր մտածելակերպի վրա, ազդում է, իսկապես, փորձեք, ուղղակի պետք է փորձել, դա հրաշալի դրական ազդեցություն է ունենում քո մտածելակերպի վրա, քո ամբողջ օրվա դասավորվածության, քո հաջողությունները գրանցելու հաճախականության վրա է անգամ ազդում դա։ Դուք գրագետ լինելը դարձնում եք նորաձև։ Այո, այո։ Իմ դասախոսներից մեկը Վանասիրության ֆակուլտետի ասում էր, որ յուրաքանչյուր կին մայր պետք է վանասեր լինի առաջին մասնագիտությամբ, կատակերանում իհարկե, հետո արդեն ընտրի երկրորդ մասնագիտությունը, հասկանալի է ինչ իմաստով է իհարկե ասում։ Անի, մեծ ջանքեր եք գործադրում, մեծ աշխատանք եք անում իրականում, գիտեմ, որ սիրով եք անում, ինչ նպատակ ունեք ձեր առջև դրված, ինչպիսի հասարակություն եք ուզում տեսնել տարիներ անց։ Ահ, շատ ցավով պիտի նշեմ, որ այնպես չէ, որ առանձնապես լուրջ սպասելիքներ ունեմ, բայց գնալով արձագանքը, որ մեծանում է, ինձ դա ուրախացնում է, ես հասկանում եմ, որ այդուհանդերձ հետաքրքրասիրությունը, ձգտումները, ընդ որում տարիքային տարբեր շերտերի մարդիկ, տարբեր սեռերի, տարբեր մասնագիտությունների, ինձ շատ-շատ դա դուր է գալիս, բայց մեկ է, տեսեք, այդ օժանդակ բայի մասին, որ խոսեցի, այնքան են խոսում դրա մասին, այնքան են ասում, դե դա դժվար է, դե դա այսպես, դե դա այնպես, պետք չի բողոքել։ Ես սպասում եմ, որ ունենալու ենք հրաշալի հանրություն, իհարկե այն այսօր էլ հրաշալի է, սրանից առաջ էլ հրաշալի էր, որովհետև մենք հայ ենք, հայը հրաշալի է, այստեղ պետք է այսպես ասենք ու ամփոփենք, բայց դրա հետ մեկտեղ մենք ունենք շատ աշխատելու փոքրիկ-փոքրիկ այսպես անկյուններ, կետեր, որոնք պիտի լրացնենք, իսկապես աշխատելով, այ տատիկս, որ ասում էր պետք է աշխատել, իսկապես աշխատելով, այո, ջանք թափելով։ Ես որ գնում եմ մեկնաբանություններում հայատար գրեք կամ մեսրոպատար գրեք, ինձ արձականքում են, ժամանակ չկա, նոր ստեղնաշարի վրա սովորելու համար ժամանակ է պետք տրամադրել, ու սկսում են դե բնականաբար բողոքել, չէ, ինձնից են բողոքում, երբեմն նաև ինձ արգելափակում են, ինձ համար բացարձական հասկանալի պատճառով, բայց դա իրենց պայքարից էն է, ինչ ասեմ։ Միշտ դուք այստեղ խոսում եք այս պահին այս թեմաներից, օդանավակայանում չվերթներ են տեղի ունենում, մեկը իր բնակարանում ճամպրուկն է հավաքում, որովհետև արտագաղթը ահագնացել է։ Երբևէ մտադրություն ունեցել եք հայրենիքից գնալու, Հայաստանից գնալու, և ինչ կասեք ձեզ նայող հայրենակիցներին, ընկերներին, այն մարդկանց, ովքեր հիասթափվել են հայրենիքից, հավաքում են ճամպրուկները, իրերը, որպեսի գնան երկրից։ Ես իմ մտերիմ ընկերուհուն անգամ չկարողացա համոզել, որ ինքը մնա Հայաստանում, թեև ամեն ինչով ապահովված էր, բարիս ամենալայն իմաստով, և բնակարանով, և աշխատանքով, և ընտանիքը, ամեն ինչով, բայց
Մի ուրիշ կողմն էլ կա։ Ես Մոսկվայում ապրել եմ 1 տարի, բավականին հասուն տարիքում։ Հետո վերադարձել եմ։ Ոչ թե վերադարձել եմ, այլ ես փախել եմ Ռուսաստանից, այսպես ասած, որովհետև ես հոգով, սրտով Հայաստանին եմ պատկանում։ Այս հողն ու ջուրը, անգամ այստեղ չունենալով սեփական տուն, մեքենա, որևէ նախապայման, որ քեզ կարող է բարեկեցիկ կյանքի բերել, ես չեմ ունեցել։ Բայց ես վերադարձել եմ Հայաստան ու այո, մաքարելով, ջանք թափելով, իմ աշխատասիրությունը ամեն օր, ժամը, գրաֆիկը ճիշտ դասավորելով, ես փորձել եմ հասցնել այնպիսի կետի, որտեղ ես ինձ և բարոյապես, և ֆինանսապես, նյութապես ապահով կզգամ։ Ի վերջո, որտեղ ես գտնվում, հեչ կապ չունի։ Դա Ռուսաստանն է, Հայաստանն է, Ամերիկան է։ Մեկ է, դու պետք է այդ աշխատանքը կատարես, պիտի աշխատես, ջանք թափես, որ ինչ-որ բանի հասնես, բարեկեցիկ, գեղեցիկ կյանք ունենալու համար։ Հիմա ընտրությունը քոնը չէ, ինչու՞ ես ընտրում Հայաստանը։ Ինչու՞ ես այդ աշխատանքը կատարում Հայաստանում, քո օգուտը Հայաստանին տալու համար, Հայաստանը պահելու, պահպանելու համար, զարգացնելու համար։ Դու գիտելիք ունես, չէ՞, դու գիտես, որ դու հրաշալի ծրագրավորող ես, եւ եթե դու ապրես Ամերիկայի Միացյալ Նահանգներում, դու ֆանտաստիկ հրաշագործություններ կանես։ Եղբայր, շարունակի Հայաստանում անել դա, Հայաստանը զարգացրու։ Այո, մի քիչ քիչ գումար կաշխատես, մի քիչ ինչ որ բաներ քիչ կլինեն, բայց ինչի ոչ Հայաստանում, չեմ հասկանում, ազնիվ խոսք։ Ես եթե գնացած չլինեի ու վերադարձած չլինեի Ռուսաստանից, գուցե այսպես տակ-տակ չխոսեի, բայց ես այնքան լավ եմ դա հասկանում։ Ռուսաստանում ես հրաշալի հնարավորություններ եմ ունեցել, շատ լավ ապրելու, շատ լավ ապրելու։ Հրաշալի պայմաններ, ինձ աշխատանքային այնպիսի պայմաններ առաջարկեցին, որ երևի լավագույն հաղորդավարներին, մեկնաբաններին այդպիսի առաջարկ չեն անի հաստատ։ Ես ունեցել եմ այդ հնարավորությունը, բայց ես նորից եմ ասում, ես փախել եմ Ռուսաստանից։ Թեև անկեղծ խոստովանեմ, ես Ռուսաստանը շատ սիրում էի։ Ինձ այնտեղ կոմֆորտ էր, հանգիստ էր, հարմարավետ էր։ Բայց ես այնտեղից եկել եմ, որովհետև ես սիրում եմ Հայաստանի հողը, ջուրը, օդը, այստեղից հեռվում երևացող մասի սարը, բայց ես սիրում եմ դա։ Ես սիրում եմ ջերմուկ գնալու այդ խորթ ու բորթ ճանապարհը։ Ինձ դա գոհացնում է, ես լիանում եմ դրանով, ով ինչ ուզում է ասի, կասեն էլ ինքա, ինչ որ բաների պարադոքսների մեջ, գրոտեսկայի, չէ, եղբայր ջան, դա գրոտեսկային չի, դա ես եմ։ Եվ ես ինձ ընդունում եմ այնպիսի, ինչպիսին կամ։ Եվ դրանից հետո սկսում եմ աշխատել ավելի լավը դառնալու եւ իմ միջավայրը, իմ հանրությունը, իմ շուրջը գտնվող մարդկանց ավելի լավը դարձնել եմ փորձում, օգնել եմ փորձում իրենց։ Այս է, կյանքը պետք է ուղղակի ընդունել այնպիսին, ինչպիսին կա։ Փախչել բոլորը կարող են։ Փախչել բոլորս կարող ենք։ Բա հետո։ Բա Հայաստանը։ Ցավոտ թեմա է ինձ համար, այնպես որ երկար բարակ կարող եմ խոսել այս մասով։ Շնորհակալ եմ շատ, Անի, ձեզ եմ շնորհակալ։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է United Technical Service-ը իր գրոհե մասնագիտացված կենտրոնով։ Հաղորդման գործընկերն է Elola ընկերությունը։